Պարոն Հովանեսյան, քառորդյա պատերազմի ընթացքում թե միջազգային կազմակերպությունների եւ թե մեզ այսպես ասած բարեկամ դաշնակից համարվող պետությունների արձագանքն ու պահվածքը եւ մասնավորապես եթե մենք դժգոհում ենք կոնկրետ Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի պաշտոնական արձագանքների մասով, ինձ հետաքրքրում է արդյոք այս երկրներում նաեւ մեր դեսպանատների աշխատանքները չէին կարող էական նշանակություն ունենալ, մասնավորապես օրինակ չտարածվեր Բելարուսի նման հայտարարությունը, Ղազախստանի պահվածքը ինչ է կարծում կարևոր որ արդյոք տեղում դեսպանատների աշխատանքը։ Գիտեք, եթե տեղում դեսպանատների ինստիտուտը չաշխատեր, դեռ շատ վաղուցին մարդկանց ժողովրդների մոտ էլ հինարվում էր ունեին այս դեսպանները, այսինքն դա կարևոր է, ինստիտուտ իսկապես կարևոր է, որ դեսպան այդ երկրում ներկայացնում է քո երկիրը, երկրի շահեր եւ միշտ ասում են, չէ՞, դեսպանը նախագահի դրածոնը ներկայացի ցենտրալ երկրում, դա իհարկե շատ կարևոր է։ Բայց ինչ որ տեղի ունեցավ այդ քարոյրա պատերազմի ընթացքում, որ պրակտիկապես եւ մեր ԵՏՄ-ի անդամ բարեկամ երկրները ոչ մեկը եւ այլ երկրներ, որոնք իրենց շահերն ունեին նաեւ, ասենք երկրներ, որոնք Թուրքիայի հետ ունեն լուրջ պրոբլեմներ, ասենք Հունաստան, Կիպրոս, նրանք ոչ մեկը չարձագանքից են, այսինքն ոչ մեկը չուզեցան կողմ դառնան այս կոնֆլիկտի և ոչ մեկը ուղիղ չդատապարտեց Ադրբեջանին ագրեսիայի կապված։ Ու եղան հայտարարություններ շատ երկրների, միջազգային կառույցներից, բայց փորձեցին ինչ-որ ձևով հասկացնել տալ, որ իհարկե այս ամեն ինչը Ադրբեջանի, բայց փորձեցին նաև պարիտետը պահել, այսինքն ուղիղ պես հայտարարություններ, ուղիղ մեղադրանքներ Ադրբեջանին, որ դուք ագրեսոր եք, դուք այդ ագրեսիան ստեղծեցիք, մենք այդպես էլ չունեցանք նման հայտարարություն, բայց սա իհարկե վատ է մեզ համար, բայց նաև մենք պիտի հասկանանք, որ մենք պիտի ապավինենք մեզ, մեր ուժին, մեր երկրին, մենք պիտի մեր երկիրը ավելի կազմակերպված դարձնենք, երկիրը մենք դարձնենք ավելի հզոր, մեր բանակը պիտի ավելի շատ հզորացնենք եւ միշտ մտածենք, որ նման վիճակների դեպքում նույն վերաբերմունքն է լինելու մեր երկրին, այսինքն սպասենք, որ ինչ-որ մի երկիր, թեկուզ մեր ամենամոտիկ դաշնակիցը Ռուսաստանը, որ պիտի մի կողմի հետ կապված, բայց Ռուսաստանը հայտարարեցին շատ ուղիղ, ասում դուք մեր ստրատեգիական պարտներներն եք, նաև նույն կարգավիճակ, մի քիչ ցածր նաև ունի Ադրբեջանը, այսինքն նրանք փորձեցին պահել հավասարության պարիտետը։ Դա որ նորից եմ կրկնում, մենք պիտի հասկանանք, որ մենք փոքր ազգ ենք, քանակով ինչ նկատի ունեմ, բայց մենք այդ հնարավորությունը ռեսուրսներով ենք հզորանալու եւ իսկապես մենք պարտադրենք, որ թե Ադրբեջանի, որ Ադրբեջանը ինքը հասկանա, որ իրանք սկսել են այդ հարձակումը, հա, այդ ագրեսիան ստեղծը, նաև մենք պիտի պարտադրենք Ադրբեջանի, որ նրանք նստեն բանակցությունների սեղանին, եւ նաեւ պիտի այդ պարտադրանքով նաեւ այդպես մեսաժ ուղարկենք թե մեր, այդպես ասած, բարեկամ երկրներին, թե ոչ բարեկամ, որ Հայաստանի հետ նրանք պարտավոր են, եւ պիտի դուքով խոսեն, եւ պիտի Հայաստանի նկատմամբ ունենան հստակ վերաբերմունք, շատ կարևոր վերաբերմունք։ Եթե ԵՏՄ-ի հետ ի սկզբանե ամեն ինչ պարզ էր, այսպես ասեմ, թե Բելարուսի, թե Ղազախստանի մասով դժգոհություններ կային, ընդհուպ միջև մեր անդամագրվել է, հիշում ենք հայտնի նամակները եւ այլն, կան այնպիսի պետություններ, որոնք Ադրբեջանի եւ Հայաստանի հետ ունեն բարվոք հարաբերություններ, բայց գուցե եթե մեր աշխատանքը տվյալ երկրում ավելի ինտենսիվ լիներ, ավելի ակտիվ լիներ, միգուցե այլ ավելի բարեկամություն լիներ Ուկրաինան, Վրաստանը, այս օրերին հավասարության նշան էին նորից դնում երկու երկրների միջև, Ուկրաինան ընդհուպ տարածքային ամբողջականության վերաբերյալ Ադրբեջանի նախագահը հայտարարություն տարածեց, տեղում աշխատանքները ձեզ չպետք է ավելի մեծ լինեին։ Տեղում աշխատանքները շատ կարևոր են, մենք այդ հարցը քիչ առաջ խոսեցինք, հիմա փորձենք ավելի զարգացնել, բայց նաև մեր խնդիրն է, ասենք նույն վերցնենք այդ ժամանակ Բելարուսի նախագահի հայտարարությունը, մենք ունենք Բելարուսում դեսպանատուն, դեսպան արդեն 20-25 տարի, կամ Ղազախստանի պահվածքը, մենք գոնե պիտի դիվանագիտական ինչ-որ քայլ անենք, ասենք գոնե մեր դեսպաններին հետ կանչենք կոնսուլտացիա, չասեմ, որ մենք դեսպանատները փակենք, մենք չասեմ, որ շատ կոշտ վերաբերում, բայց ուղղակի դիվանագիտական քայլ է, մենք հետ ենք կանչում դեսպաններին կոնսուլտացիա, այսինքն դա մենք դիվանագիտություն ցույց ենք տալիս երկրին, որ մենք ձեր դիրքորոշումից դժգոհ ենք, բայց միշտ ամենամեծ էլեմենտար բանը մենք չարեցինք, իսկապես չարեցինք դա,
Այսինքն մենք պիտի, եթե մեկը չեն հարգում մեզ կամ չեն փորձում, մենք պիտի ստիպենք նրանք մեզ հարգել։ Մենք ուրիշ ձև չունենք, մենք շատ ձևքերին պետք է վերցնենք նաև Իսրայելի մոդելը։ Շատ դեպքերում, շատ երկրներ Իսրայելը նաև ստիպում է, որ իրենց հաշվից նաև իրենց հարգել։ Մենք գոնե այս 4-օրյա պատերազմը, ընդհանրապես այս իրավիճակը, մեզ պիտի բերի, որ մենք իսկապես հասկանանք, որ մենք երկիրը պիտի կարողանանք սարքել կազմակերպված հզոր երկիր։ Այսինքն մենք ժողովուրդը նորից եւ շատ իրենք ինձ համար էլ շատ լուրջ մարդկանորեն զգացմունք էր, որ ժողովուրդը ամեն ինչից վրայից անցավ, մոռացավ ամեն ինչը, ժողովուրդը վերկացավ, կանգնեց իր հայրենիքը պաշտպանելու։ Դա ամեն ազգեր չեն, եթե մեզ ասում են, որ մենք 80 թվականի զենքեր ունենք, բայց ես խոսակցություններ ավելորդ եմ համարում մի հարցով, որ բայց մենք ունենք մի ժողովուրդ, որ կարողանում է իսկապես համախմբել և վտանգի դեպքում կանգնել երկրի սահմանների իրա երկիրը պաշտպանել։ Ամեն ժողովուրդները այդպես չեն, դες ասեմ, այնպես չի, որ բոլոր ժողովուրդները այդպես։ Եվ դա չգնահատել, այսօրվա իշխանությունները, այսօրվա նախագահն դա պիտի գնահատի։ Եվ պիտի գնահատի, և ինքը պիտի հասկանա, որ այն պահանջները, որ մեր ժողովուրդը տնում է, այլ ինքը պահանջներ են դնում, չէ՞, կոռուպցիա հետ կապված, այս պաշտոնատար անձը, չինովնիկների, գողությունների, ավազակության, նա պիտի ադեկվատ պատասխան տա։ Ժողովրդին պիտի տա, ինքը պիտի հասկանա, որ այսօր իր որպես երկրի նախագահ, իր ամբողջ թիմը, իր հույսը այս ժողովուրդն է, ինքը պիտի հենվի ժողովրդին։ Շատ վաղուց մեր երկրի ղեկավարները ժողովրդին չեն հենվել, ժողովրդին հիշել են ընտրությունից ընտրություն, այն էլ ամեն ընտրությունից հետո այդ ժողովրդին հիասթափացրել են։ Այսինքն եթե այդ կապը ստեղծվի և ժողովուրդը այս ստեղծված իրավիճակում հասկանա, որ իր պահանջը, իր արդարացի պահանջը, իր տեսլականը երկրի կառուցման, պետության կառուցման, սովորական իշխանությունները ընդունում են և քայլեր են անում դեպի ժողովուրդ, ես կարամ ասեմ, մենք շատ հզոր երկիր կդառնանք, այդ շատ կարևոր խնդիր է։ Եվ գիտեք, զենքը ձեռքբերովի է, կարանք միշտ այդ փողը հավաքենք, մեծ փող է, բայց կարանք զենք առնենք, բայց նման որակի ժողովուրդ մենք չենք կարող առնենք, ոչ մի փողով աշխարհում տես փող չկա։ Եվ սա չգտնահատել, սա չտեսնել, սա չանել, ես կարծում եմ քաղաքական լուրջ անհեռատեսություն կլինի այսօրվա իշխանությունների կողմից, և ես կարծում եմ, որ հանրապետության նախագահն ոնց որ հետևություն արել է դրանից, ոնց որ ինքը ինչ-որ քայլեր է սկսել։ Պաշտպանության նախարարությունում այս օրերին եղան պաշտոնակություններ նախագահի կողմից, և ընդհանրապես մի այսպիսի տեսակետ է շրջանառվում այս օրերին, որ մեր դիվանագիտական և արտաքին քաղաքական ձախողումների համար պատասխանատվություն է կրում բանակը և ժողովուրդը։ Հիմա արդյոք այդ պաշտոնակությունները չպետք է լավելի հզոր լինեն, նաև դիվանագիտական պաշտոնակություններ, չէ՞ որ միայն զինված ուժերում չէր խնդիրը այս օրերին, չէ՞ որ դիվանագիտական ինչ-որ աստիճան հասավ նաև ձախողումների, որ մենք ունեցանք այս իրավիճակը։ Իհարկե, իհարկե, ես կարծում եմ, որ չգիտեմ, կարծում եմ, որ կլինի, կլինեն նաև դիվանագիտական ոլորտում լուրջ փոփոխություններ, ես կարծում եմ, որ սրանով նաև պաշտպանական համակարգում չեն ավարտվի փոփոխությունները, որտեղ իրականում մենք պիտի հասկանանք, որ այսօր մենք պիտի ապավինենք մեզ և մեր բանակին, և այդ բանակի համար պիտի ամեն ինչ անենք, և այստեղ նաև ուրիշ խնդիր կա, նաև տնտեսական համակարգում լուրջ փոփոխություն կլինի, մենք մեր տնտեսությունը հասցրել ենք զրոյական մակարդակի, չի կարա բանակը կռվի, բանակը մի օր հերոսություն կանի, 5 օր հերոսություն կանի, բայց եթե 10-րդ օրը տնտեսությունը չկարողանա սպասարկել այդ բանակին, 11-րդ օր հերոսություն չի կարա բանակն անի։ Եվ ես կարծում եմ, որ այդ միայն դիվանագիտականը չի, իհարկե դիվանագիտական նաև, ես կարծում եմ, որ շատ կարևոր է, մանավանդ նորից եմ կրկնում, մեր տիպի երկրները պիտի շատ ճկուն դիվանագիտություն վարեն։ Հզոր երկիր չես, որ քո դեսպանի խոսքը բոլորի համար օրենքա դառնում, կամ քո նախագահի խոսքը, մենք փոքր ենք, մենք պիտի կարողանանք իսկապես նաև անհատական մոտեցումներով, անհատական կապերով, անձնական ինչ-որ շփումներով կարողանանք Հայաստանի համար բարեկամներ ձեռք բերել։ Ասենք այդ նույն պետությունում, եթե ասենք նույն Բելարուսում կամ նույն Ղազախստանում, եթե Նազարբայևի տեսլականն ունի, բայց այդտեղ կարելի է նաև ինչ-որ ձևով ազդել այդ տեսլականի վրա, ազդել նրա որոշումների վրա, ունենալով այնտեղ Նազարբայևի շրջապատի մարդիկ, որոնք ազդեցիկ են Նազարբայևին, նաթես ստեղծել հարաբերություններ, մենք պարտավոր ենք դա անելու, դա դիվանագիտություն, իսկապես դիվանագիտություն է դա։ Ինչ վերաբերում է տնտեսության, ես կարծում եմ, որ մինչև անգամ իրանք են հասկացել բարձրագույն ղեկավարությունը այս երկրի, որ չի կարելի այսպես ուղղակի չի կարելի շարունակել։ Եվ սա ասեմ ձեզ, ժողովրդի համբերության կարծրությունները սպառվում է, այս անգամ էլ ես ոգին բարձրացավ, այս անգամ էլ իսկապես բարձրացավ, իսկապես ետացիտ ոգիներ, որ կանգնացրեց Ադրբեջանին, ես ձեզ անկեղծ եմ ասում, և աշխարհը, որ սկսեց արդեն
4-օրյա պատերազմից հետո մեզ է ուրիշ ձևի խոսել, նույն Ռուսաստանը, նույն Լավրովը գրպանում չեկավ, չէ առաջարկություն, հասկացա, որ չի կարելի այդպես բան անել։ Եվ Սերժ Սարգսյանի բավականին կոշտ հարցազրույց է, ու միայն հարցազրույց չէ, նրանք սթափվեցին, հասկացան, որ չէ, ժողովուրդն է կանգնել, Սերժ Սարգսյանի խնդիրը չի։ Այստեղ ասենք նաև Ղարաբաղի խնդիրը չի, Ղարաբաղի ասենք 100 կամ 120 հազար բնակության խնդիրը, սա հայ ժողովրդի խնդիրն է, եւ ոչ միայն Հայաստանում, Սփյուռքում նաև։ Եվ դա իրանց գաստացրեց, ես սկսեցին իրանց վերանայել իրանց մոտեցումները նաև այս պատերազմի հարցին, Ղարաբաղի հարցին։ Սա չգնահատել, սա նորից փորձել մղսել էս ամեն ինչը, փորձել ինչ-որ ժամանակի ընթացքում սա նորից կորցնել, այն ժամանակ մենք շատ լուրջ խնդիրներ կունենանք, շատ լուրջ։